Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք եմ տալիս այս հիանալի հաղթական օրվա համար, որ միասնաբար ունենք Տիրոջը շնորհքով իր ներկայության մեջ գտնվելու եւ իր խոսքից միասնաբար օրհնվելու եւ մեր պաշտամունքը եւ մեր փառաբանությունը եւ մեր գովաբանությունը բարձրացնելու առ Աստված։ Հրավիրում եմ յուրաքանչյուրիդ, որ բանակ ձեր Աստվածաշնչները ինձ հետ միասին առաջին Կորինթացիս 15-րդ գլխին, որով պիտի կարդամ 12-րդ համարից սկսյալ, առաջին Կորինթացիս 15, 12-ից սկսյալ մինչև 22-րդ համարները։ Ահա այսպես ենք կարդում Տիրոջ խոսքը։ Բայց եթե Քրիստոսը քարոզվում է, թե մեռելներից հարություն է առել, ինչպես են ձեզանից ոմանք ասում, թե մեռելների հարություն չկա։ Եթե մեռելների հարություն չկա, ապա Քրիստոսն էլ չէ հարություն առել, եւ եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն ունայն է մեր քարոզությունը, եւ ունայն է ձեր հավատքն էլ, եւ մենք էլ Աստծո սուտ վկաներ ենք գտնվում, որ Աստծո համար վկայեցինք, թե Քրիստոսին հարություն տվավ, որին չհարուցեց, եթե արդարև մեռելները հարություն չեն առնում։ Որովհետև եթե մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոս էլ հարություն չի առել։ Եվ եթե Քրիստոս հարություն չի առել, ունայն է ձեր հավատքը, եւ դեռ ձեր մեղքերի մեջ եք։ Ուրեմն, նրանք էլ որ Քրիստոսումը ննջեցին կորան, եթե միայն այս կյանքումը ունենք Քրիստոսի վրա հույս, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներից, ինքը ննջածների առաջինեկ եղավ, ուրեմն, որովհետև մարդով եղավ մահը և մարդով էլ մեռելների հարությունը, քանզի ինչպես Ադամով ամենքը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենքը կենդանանում են։ Օրհնյալ է Տիրոջ խոսքը մեր կյանքերի և սրտերի մեջ, աղոթենք։ Փառավորյալ մեր Հայրը, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս, ով Աստված, քո հիանալի էությանդ համար, կյանքի ակ ու աղբյուր, դու անսկիզբ, անվախճան, հավիտյան նույն, անփոփոխ, սուրբ, գերազանց, գերիշխան, տիրապետ Աստված ես, փառավորում ենք քեզ Տեր, փառավորում ենք քեզ քո որդվույթ համար, որ աշխարհ ղրկեցիր, Տեր Հիսուս, մեր նման մեղավորների համար դու աշխարհ եկար, մարդկային, լրիվ, անմեղ, ճշմարիտ կյանք ապրեցիր, եւ նաեւ այդ կյանքդ, անմեղ կյանքդ խաչի վրա զոհելով, մեր տեղ մեռար, մեր փոխարեն մեռար, մեր մեղքերը քո վրա արիր, քո ուղղարարությունը մեր վրա սփռեցիր եւ մեզ Սուրբ Հոգվույթ կենարար վերստին ծննդյան հրաշալի արարքի հիման վրա հավատալու եւ դարձիկալու, ապաշխարելու կամք ու կարողություն տվիր, որպեսզի մենք կարողանանք այդ քայլը առնելով քեզ հավիտենապես ժառանգակիցներ կոչվենք, քո հետ միասին խաչի վրա մեռնելով, մենք էլ մկրտվեցինք, ավազանի մեջ մեռանք, որպեսզի քո հետ հարություն առնենք, նախ հոգևոր հարություն եւ ապա ով Տեր, հույսով սպասում ենք այն երանելի օրվան, որ հավիտենապես հարություն առած, հավիտյան երկնքի մեջ քեզ հետ պիտի ապրենք։ Փառք քեզ, երրակ ու միան Աստվածը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, այս հիանալի արարքիդ համար։ Այսօր ով Տեր տոնում ենք Տեր Հիսուսի պատվական, հաղթական հարության տոնը, օրհնյալ անես այս տոնը մեր բոլորիս համար, այս հիշատակը, այս հաղթությունը, բոլորս ով Տեր, որ հավատացել ենք քեզ, մեր հույսը քո վրա դրած, այն անթառամ, անեղծ եւ անարատ պսակիդ համար, որ մեզ տվել ես, քեզ համար մեծ փառք ու պատիվ լինի։ Պատվիդ համար ենք խնդրում Տեր Հիսուսի անունով, ամեն։ Սիրելիներ, այսօր քրիստոնյա աշխարհը տոնակատարում է Տեր Հիսուս Քրիստոսի հաղթական հարությունը։ Որպես քրիստոնյաներ եւ Քրիստոսի հետևողներ, Քրիստոսի մեջ եղողներ, Քրիստոսով փրկյալներ, այս եղելությունը մեզ համար նշում է մեր հավատքի փրկության ավետիսի եւ հանդերձյալ կյանքի նկատմամբ ունեցած մեր երջանիկ հույսի բուն հիմքը եւ հիմնակարը։ Սակայն այս հրաշալի հարության իրականությունը բնական եւ մահկանացու մարդուս համար մի շատ խորտ, անհասկանալի, աներևակայելի թվացող երևույթ է։ Ու հենց Տեր Հիսուսի երկրավոր կյանքի եւ ինչպես նաեւ Պողոս առաքյալի երկրավոր կյանքի օրերից ի վեր եղել են եւ տակավին կան մարդիկ,
որոնք մերժում են մեռելների հարությունը եւ ուրանում են գերեզմանի եւ մահվան վրա տարած Տեր Հիսուսի հաղթանակը։ Կարդացված համարների մեջ Պողոս առաքյալը նշում է 7 ցավալի եւ ողբալի պարագաներ, որոնք մեր ու յուրաքանչյուր մարդ արարածի բաժինը պիտի լիներ, եթե Քրիստոս հարություն առած չլիներ։ Այսօր մեր ուշադրությունը կենտրոնացնելով այս 7 պարագաներին եւ նրանց անհիմնությանը, աղոտ կսե, որ մենք անդրադառնանք, թե որքան օրհնապեր, որքան հրաշալի, որքան աստվածափառ է մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարությունը եւ սրան անդրադառնալով ավելիով հաստատվենք եւ արմատանանք մեր հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ եւ ապրենք ավելիով ցկտել նմանվելու նրան, մինչեւ այն օրհնյալ օրը, որ միանալով մեր հարուցյալ Փրկչին հավիտենապես պիտի ապրենք նրա հետ մեր փառավորված եւ հարուցյալ էությամբ։ Առաջին Կորինթացիս 15-րդ գլխի սկզբնավորության Պողոս առաքյալը Կորինթոսի եկեղեցուն եւ այնտեղ եղող հավատացյալներին իրմով Քրիստոսի մասին քարոզված ճշմարտության ավետիսն է հիշեցնում։ Նա ասում է. ես այս ավետարանը քարոզեցի եւ դուք այն ավետիսը ստացաք եւ որի մեջ էլ կանգնած եք ու որով շարունակաբար փրկվում եք, այսինքն ձեր սրբագործության կյանքի մեջ հարաջանում եք։ Միթե որ եթե երբևիցե ձեր այն ավետիսին ամուր չկարչելը փաստեր թե դուք իզուր եք հավատացել։ Այս ասելուց հետո առաքյալը անմիջապես հիմնում է այն ավետիսի ամենակարևոր հատակաքարը, հիմնակարը, որ հենց ինքն էլ այդ հիման վրա էր հավատացել եւ ասում է այսպես. ես էլ ստացա թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ գրքերի համեմատ եւ թե թաղվեցավ եւ թե երրորդ օրը հարություն առավ գրքերի համեմատ։ Այս ասելուց հետո նա որպես փաստ նշում է, թե այս հարուցյալ Քրիստոսը անձամբ երևաց Պետրոսին, որին Կեփաս է կոչում, հետո մյուս 12 աշակերտներին եւ դրանից հետո հարուցյալ Տերը դարձյալ երևաց 500-ից ավելի եղբայրներին եւ հետո Հիսուսի եղբայր Հակոբոսին եւ ապա բոլոր առաքյալներին եւ ամենից վերջում նաեւ առաքյալը ավելացնում է, թե ինձ էլ երևաց որպես ամենահետին ու վիժածի պես եղողիս։ Հարուցյալ Փրկիչ Հիսուսի ականատեսներին իրարու կողք շարելուց հետո նա անմիջապես հարց է տալիս, թե եթե Քրիստոսը քարոզվում է, թե մեռելներից հարություն է առել, ինչպես են ձեզանից ոմանք ասում, թե մեռելների հարություն չկա։ Նա այս հարցը ուղղում է Քրիստոսի հարության մերժողներին կամ մեռելներից հարություն առնելու կարելության մերժողներին։ Միայն Կորինթոսի եկեղեցումը չէր, որ կային մեռելների հարությունը մերժող հերոտիկները։ Իսկ այսօրերիս էլ չափազանց տարածված է այս սխալ եւ հակասուրբկրային եւ կարող եմ ասել սատանայական ուսուցմունքը, թե կյանքը հենց այս է, որ տեսնում ես, ու երբ մենք մեռնենք, մենք ոչնչանում ենք, անգոյանում ենք, ու մեռելները հողի տակ փթում են, եւ գերեզմանից այն կողմ ոչ մի բան գոյություն չունի։ Ուրեմն ինչ անում ես, հենց այստեղ արա, որովհետև ոչ դժոխք կա, ոչ երկինք, սրանք բոլորը առասպելներ են, դժոխքն ու դրախտը հենց այստեղ է, ու դու կարող ես այս կյանքը դժոխքի վերածել ու տանջվել, ու կարող ես նաև այս կյանքը դրախտի վերածել ու վայելել։ Ուրեմն կեր, խմիր, ուրախ եղիր, որովհետև վաղը պիտի մեռնես ու վերջանաս։ Եթե դու էլ
Այսպես ես կարծում, դու կարիքը ունես իմանալու, թե այս չի ճշմարտությունը, ու դու խաբված ես։ Դու պետք ունես լսելու այն ճշմարտությունը, որ Աստված է սովորեցնում իր խոսքի մեջ։ Առաքյալը այս ծուռ եւ սխալ ուսուցմունքը տարածողների ծռությունը փաստելու համար շարում է այսպիսի ծուռ ուսուցմունքի 7 ահռելի արդյունքները եւ իրավիճակները եւ այդ անելով հիմնում է Տեր Հիսուսով եւ նրա հարությամբ մեզ համար եղած յոթնապատիկ օրհնությունները։ Առաջին կետում առաքյալն ասում է 13-րդ համարին նայեցեք. Եթե մեռելների հարություն չկա, ապա Քրիստոս էլ հարություն չի առել, ու եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն մեր քարոզչությունը ունայն է։ Եթե մեռելները հարություն չեն առնում, ուրեմն Հիսուս տակավին մնացել է մեռած, փթած ու հողի վերածված, ու մենք, որ ձեզ քարոզեցինք, ավետարանեցինք հոգևոր փրկության եւ Քրիստոսով հավիտենական կյանքի բարի լուրը եւ ավետիսը տվինք, ու տակավին քարոզում ու ավետարանում ենք, այդ բոլոր ավետարանչությունները, այն բոլոր քարոզչությունները դատարկ ունայն եւ անօգուտ են։ Հունարեն ունայն բառը իր արմատային իմաստով նշանակում է դատարկ, պարապ, անպտուղ, անհասույթ, որևէ հասույթից զուրկ, մի խոսքով իզուր։ Իզուր է խոսել հոգևոր փրկության մասին, որովհետև հոգը, որ հոգևորապես փրկվենք, եթե մեռելները հարություն չեն առնում, ու Քրիստոս էլ հարություն չի առել։ Եթե մեր կյանքը միայն մինչև հողն ու գերեզմանն է, ու այնտեղից ուրիշ որևէ բան գոյություն չունի, բա էլ ինչու լինել բարոյասեր, պատվավոր, օրինապահ, քաղաքակիրթ, սիրավի, գթառատ, ազգասեր, ընտանիքասեր, բարոյապաշտ, աստվածավախ ու աստվածապաշտ։ Ինչու չլինել հափշտակող, խլող, անիրավ տեղը ուրիշինը սեփականացնող։ Ինչու չապրել անտառի օրենքի համաձայն եւ ինչու ամենազորավորը անհետացնելով իրենից նվազին չվայելի բոլոր վայելքները։ Եթե Քրիստոս հարություն չի առել, հոգևոր փրկության քարոզչությունը անիմաստ է, անպտուղ է, դատարկ է, իզուր է եւ մարդկային կյանքի պատմության ընթացքին ապրող բոլոր նահապետների, մարգարեների, քահանաների, վարդապետների, հովիվների, ավետարանչիչների, միսիոնարների, նահատակների, ծառայողների, սարգսակների, երեցների եւ Քրիստոսի հավատացողների բոլոր վկայությունները իզուր, անպետ եւ ունայն պիտի սեպվեն։ Սակայն տեսեք առաքյալը ինչ է ասում Քրիստոսի մասին տեղի ունեցած քարոզչության վրայով առաջին Կորինթացիս 2:1-ի մեջ ասում է. Ես ձեզ մոտ եկա ոչ թե խոսքի կամ իմաստության գերազանցությամբ Աստծո վկայությունը ձեզ պատմելու 4-րդ համար հոգու եւ զորության ապացուցությամբ, որ ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլինի, այլ Աստծո զորությամբ։ Եվ 13-րդ համարի մեջ ասում է, որն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իմաստությամբ սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորացածներով, հոգևորը հոգևորների հետ համեմատելով։ Ուստի տեսնում ենք, թե Հիսուսի հարությունը իմաստավորում է նրանով եղած հոգևոր փրկության ավետիսը, որովհետև Հիսուս հարություն է առել, ուրեմն նրա մասին եղած քարոզչությունը անպայմանաբար, անխտրաբար, պտղատու, արդյունավոր եւ փրկարար է։ Երկրորդ կետում առաքյալը շարունակում է ասելով, որ եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն նաև ձեր ունեցած հավատքն էլ ունայն է։ Ինչ է նշանակում իզուր հավատք կամ ունայն հավատք։ Այսօր շատեր կան,
որ որոշ բանի վրա անկեղծ հավատք ունեն։ Օրինակի համար, աշխարհի ուրիշ կրոններից մեծամասնությունը հավատում են իրենց կրոնական առաջնորդին, անկեղծաբար ճանանում են հետևել նրա ուսուցմունքներին, խիստ հարգանքով պատվում են, մեծարում են նրան եւ մինչեւ իսկ պատրաստ են իրենց իսկ կյանքը զոհելու այն առաջնորդի եւ նրա ուսուցմունքների իրականացման համար։ Ոմանք իրենց հավատքը հիմնում են փայտից ու ոսկուց շինած կրքերի վրա, ոմանք իրենց հավատքը հիմնում են առասպելական դյուցյազների եւ հերոսների վրա, ոմանք իրենց հավատքը հիմնում են երևակայական անվերջանալի մարմնավոր հաճույքներ ու ցանկություններ հագեցնող վիճակների վրա։ Պետք է ասել, թե միլիոնավոր այսպիսի հավատացողներ կան, ու նրանք իսկապես հավատում են այսպիսի ուսուցմունքների եւ իրենց երիտասարդ կյանքերը չեն խնայում զոհելու, որպեսզի հասնեն այդ երազանքներին։ Այս մարդիկը ցնդած չեն, իսկապես հավատում են իրենց կրոնին, սակայն դժվարությունը այն է, որ նրանց հավատքի առարկան կամ հավատքի տիտանը ու հերոսը իրական չի, կենտանի չի, անկենտան է, անկարող է, մեռած է, եւ եթե մի իրապես պատմական անձ էլ որ եղած լիներ, նա մարդ լինելով շատ հավանաբար այժմ մահացած վիճակում է եւ թաղված է իր գերեզմանում եւ նրա շիրիմը փակ է եւ նրա աճյունները տակավին այդ շիրիմի մեջ փթում են եւ նա հարություն չի առել։ Ուստի, թեպետ նրան հավատացողը ինքը հավատք ունի, սակայն նրա հավատքը դատարկ եւ ունայն է, չի հառաջացնում այնինչ որ խոստանում է, չի տալիս այնինչ որ հավատացողը կարծում է թե պիտի ստանա։ Առաքյալը այս գլխի 3-ից 4 համարների մեջ հիմնեց, թե Քրիստոս մեր մեղքերի տեղ մեռավ գրքերի համեմատ, թաղվեցավ գրքերի համեմատ, հարություն առավ գրքերի համեմատ։ Սա տեղի ունեցավ, որովհետև անսուտն Աստված ինքը հազարավոր տարիներ առաջ կրկին ու կրկին մարգարեացել էր այս բոլորը նախքան Քրիստոսի գալը։ Եվ ինչպես կարդում ենք Գաղատացիս 4:4-ից սկսյալ, թե երբ որ ժամանակի լրումը եկավ, Աստված ուղարկեց իր որդին կնկանից ծնված եւ օրենքի ներքև եղած, որ ինչու, որ օրենքի տակ լինողներին փրկի, որպեսզի որդեգրություն ստանանք։ Տեր Հիսուսի փոխանորդական կյանքը եւ դրան փոխանորդական մահը եւ նրա հարությունը լրացրեց հոր Աստծո նախասահմանյալ ծրագրերն ու իրականացրեց Սուրբ Հոգի Աստծո հեղինակած Սուրբ գրքերը, այսինքն մարգարեությունները։ Ու որովհետև Հիսուս մեռավ, թաղվեց եւ նամանավանդ որ հարություն առավ գրքերի համեմատ, ուստի մեր այն հարուցյալ փրկչի վրա դրած հավատքը չի կարող ունայն լինել եւ վստահաբար էլ ունայն չի եւ խիստ պատվական է, խիստ արգասավոր է, կենսատու է, պտղատու է, անհրաժեշտ եւ կարեւոր է եւ մեզ Աստծո առաջին արտարացնող է, որովհետեւ կարդում ենք Հռոմեացիս 3:28-ի մեջ, թե մարդ հավատքով է արտարանում առանց օրենքի գործերի։ Երրորդ կետում 15-րդ համարի մեջ առաքյալը շարունակում է եւ ասում. եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն մենք էլ Աստծո սուտ վկաներն ենք գտնվում, որ Աստծո համար վկայեցինք, թե Քրիստոսին հարություն տվավ, որին չհարուցեց, եթե արտարև մեռելները հարություն չեն առնում։ Հարության իրականությունը մերժելու պատուհասները գնալով սաստկանում են եւ մեր քարոզչության ու հավատքի դատարկությունից հիմա անց են կենում եւ ազդում են մեր բարոյական վիճակին։ Առաքյալն ասում է, որ եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն դա նշանակում է, թե մենք, այսինքն
Այն բոլորս, որ Հիսուսի հարությունն ենք ավետել ու մինչև օրս էլ ավետում ենք, բոլորս էլ ստախոսներ ենք։ Մենք սուտ լուրեր ենք տարածում ու մենք կեղծավորներ եւ խաբեբաներ ենք, եթե Քրիստոս հարություն չի առել։ Մենք մի բան ենք ասում, մի բան ենք ավետում, մի լուր ենք տալիս, որ իրականության մեջ դա տեղի չի ունեցել։ Եվ սուտ տեղը Աստծո հաշվին մի բան ենք ասում, որ իրականության մեջ Աստված այդ արարքը չի կատարել։ Սա կրկնապատիկ հանցանք է, որովհետև նախ մենք ստախոսություն եւ խաբեբայություն անելով պատասխանատու պիտի կանգնենք մեր ստախոսության համար, ապա երկրորդ մենք Աստծուն կեղծ ու տարբեր ներկայացնելով նաև պիտի պատժվենք անսուտն եւ սուրբ Աստծո նկարագիրը արատավորելու հանցանքով։ Հայտնություն 21:8-ի մեջ Աստծո խոսքն ասում է, թե վախկոտների, անհավատների, պիղծերի, մարտասպանների, պոռնիկների, կախարդների, կռապաշտների եւ բոլոր ստախոսների բաժինը կրակով ու ծծմբով վառած լճի մեջ է, որն է երկրորդ մահը։ Եթե Հիսուս հարություն չի առել, սա նշանակում է, թե Հիսուս ինքը ու թե բոլոր ստությամբ հարուցյալ Քրիստոս քարոզողները նրա հետ միասին իրականության մեջ պարտվել են մահից եւ մահն է թագավորում, մահն է տիրապետում նրանց վրա եւ նախ իրենց ֆիզիկական մահով են պարտվել առաջին մահին եւ նաեւ ստախոսության հետևանքով հավիտենապես պիտի մնան պարտված հավիտենական կրակի եւ ծծմբի մեջ վառված լճումը, որ տեղն է բոլոր ստախոսների, պիղծերի, մարտասպանների, վախկոտների եւ անհավատների։ Սրանք հավիտենական մահվան, երկրորդ անվերջանալի մահվան պարտությունն է։ Մատթեոս 28:6-ի մեջ դատարկ Շիրիմի առաջին կանգնած հրեշտակը վախեցած ու շվարած Մարիամին ու մյուս կանանց այսպես ասաց. Մի վախենաք, գիտեմ, որ խաչված Հիսուսին եք որոնում, այստեղ չէ, որովհետև հարություն առավ, ինչպես ասեց։ Եկեք, տեսեք այն տեղը, ուր Տերը պառկած էր, եւ շուտով գնացեք նրա աշակերտներին, ասեցեք, թե հարություն առավ մեռելներիցը։ Ապա 9-րդ համարի մեջ կարդում ենք. երբ որ նրանք ուրախ գնում էին այդ ճշմարիտ ավետիսը եւ լուրը տալու, ահա Հիսուսը պատահեց նրանց եւ ասեց. ողջույն ձեզ, եւ նրանք մոտ եկան, եւ նրա ոտները բռնեցին, եւ նրան երկրպագություն արին։ Այն ժամանակ Հիսուսը ասեց նրանց. մի վախենաք, գնացեք իմ եղբայրներին ասեք, որ նրանք գնան Գալիլեա եւ այնտեղ ինձ կտեսնեն։ Աստծո հրեշտակը պատվիրեց ասելով. գնացեք, պատմեցեք։ Ապա հարուցյալ Հիսուս ինքը պատվիրեց. գնացեք, ասեք։ Ուստի հենված այս պատվերներին տեսնում ենք, թե Տեր Հիսուսի հարության լուրը ճշմարիտ է, ու մենք ստախոսներ չենք, այլ մենք ճշմարտախոսներ ենք, եւ Աստված հավիտենապես անսուտն ու ճշմարիտ է, թե Քրիստոս հարյավ իմերելոց։ 4-րդ կետում 17-րդ համարի մեջ առաքյալը կրկնելով դարձյալ ասում է, որ եթե Քրիստոս հարություն առած չլիներ, ոչ թե միայն մենք ստախոսներ պիտի լինեինք, այլ եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն դուք, այսինքն մենք բոլորս, դեռ ձեր մեղքերի մեջ եք։ Սա ստախոս լինելուց շատ ավելի ահավոր մի վիճակ է։ Նկատի առեք տակավին կամ դեռ բառը։ Այս ցույց է տալիս, թե առանց Քրիստոսի հարության մարդ արարածը շարունակում է ապրել իր մեղսապնույթ հոգեվիճակով եւ նաեւ շարունակում է մնալ իր մեղքերի եւ ամբարշտությունների
հանցապարտությունց եւ դատապարտության տակ։ Պատճառը, որ մեղքերի մեջ մնալը շարունակվում է, այն է, որ Քրիստոս խաչվելով եւ գերեզմանի մեջ մնալով պարտություն է կրում մահից ու մահն է թագավորում եւ մեղքն ու մեղքի պատիժ մահը մնում է որպես վերջնական գերիշխան տիրապետը։ Եվ այսպիսով, մենք որ ծնվում ենք մեղքի գերության վիճակում, շարունակաբար եւ հավիտենապես նաեւ մնում ենք մեր մեղավորության հանցապարտության տակ եւ շարունակաբար եւ հավիտենապես մնում ենք Աստծո բարկության ներքո եւ հետեւաբար ենթակա ենք դառնում հավիտենական մահվան ու պատժին ու դժոխքին։ Հռոմեացիս 5-րդ գլխում կարդում ենք մեղքի եւ հանցապարտության տարածման մասին։ Աստծո խոսքն ասում է Հռոմեացիս 5:13-ի մեջ թե մինչև օրենքը մեղք կար աշխարհումը, բայց մեղքը չէր համարվում, որովհետև օրենք չկար, բայց մահը թագավորեց Ադամից մինչև Մովսես, Ադամի նման չմեղանչողների վրա էլ։ 17-րդ համարի մեջ կարդում ենք մեկի մեղքով մահը թագավորեց այն մեկի ձեռով ակնարկելով Ադամին։ 18-րդ համարի մեջ կարդում ենք մեկի հանցանքով ամեն մարդկանց վրա դատապարտություն եղավ։ 21-րդ համարի մեջ թե մեղքը թագավորեց մահի ձեռքով։ Ուրեմն, եթե Քրիստոս մնացած լիներ գերեզմանում եւ հարություն առած չլիներ, մենք տակավին մեղքի թագավորության տակ մնացած մեղքի ստրուկները պիտի մնայինք եւ մեր վերջը պիտի լիներ մեղքի պատիժ, որը մահ եւ այսպիսով մեր հավիտենական թագավորը Հիսուսը պիտի չլիներ, այլ մեր թագավորը, մեր վրա իշխողը պիտի լիներ մահը եւ այն էլ կրակով ու ծծմբով վառած լճի հավիտենական տանջանքի վայրը, որի համար կարդացինք թե այդ է երկրորդ մահը, այսինքն հավիտենապես Աստծո բարությունից, սիրույց եւ հավիտենական ժառանգությունից ու շնորհքից բաժանումը։ 5-րդ կետում տեսնում ենք թե առաքյալն ասում է, որ եթե Հիսուս հարություն առած չլիներ, ոչ թե մենք միայն պիտի շարունակեինք մնալ մեր մեղքերի մեջ, այլ մեզանից առաջ եղողները, որոնք Քրիստոսում ննջեցին, նրանք կորան, այսինքն նրանք հավիտենապես դժոխք գնացին։ Շատ պարզ է, որ եթե Քրիստոս հարություն չի առել, եւ դրա հետևանքով մենք որպես ապրում ենք տակավին մեր դատապարտության տակ ու մեր մեղքերի մեջ, նույն կերպով եւ շատ ավելի ցավալի անդրադարձումով հարկ է ասել թե մեզանից առաջ ապրողները, որոնք հավատացին Քրիստոսին, մի կյանք Քրիստոսի վրա հույս դրին, իրենց հույսն ու վստահությունը Քրիստոսի ուղղարար կյանքին հիմնեցին, նրա փոխանորդական մահին հենվեցին, նրա հաղթական հարության հուսադրեցին եւ հետո էլ մի օր Քրիստոսի վրա հույս դրած ավարտեցին իրենց երկրավոր կյանքը, այսպիսիների նկատմամբ էլ, եթե Քրիստոս հարություն չի առել, սրանք բոլորը առաջին մահով ենթակա եղան երկրորդ մահվա հավիտենական դժոխային պատժին եւ գնացին այնտեղ, ուր հավիտենապես մեռնում են, հեռանում են Աստծուց։ Մեր հավատացյալ հայրերը, մեծ հայրերը, մեր հավատացյալ մայրերն ու մեծ մայրիկները, մեր եկեղեցվո անցյալի հավատացյալ եղբայրներն ու քույրերը, բոլոր տարերի ընթացքում Աստծուց վերստին ծնված ու Քրիստոսին հենած Աստծո զավակները, հովիվները, քարոզիչները, ավետարանիչները, առաքյալները, Հիսուսի աշակերտները, հին ուխտի մարգարեները, նահապետները, Եսայան, Երեմիան, Մովսեսը, Աբրահամը, Հակոբը, Իսրայելը, Հովսեփը, Նոյը, Ադամը եւ Եվան եւ բոլոր մեզանից առաջ Քրիստոսում մահացած կամ ավելի ուղիղը Քրիստոսում ննջած Քրիստոսի վստահողները հավիտենապես դժոխքում են։ Ինչ ահավոր վիճակ է սա։ Ինչ մեծ կորուստ է սա։ Ինչ տխուր կացություն է սա, եթե հարուցյալ Հիսուսի փոխարեն թագավորեր մեղքն ու մահը։
Սակայն Եբրայեցիս 11-ի մեջ կարդում ենք. Հավատքը հուսացված բաների ապացույցն է, որովհետև նրանով առաջիները վկայություն ստացան։ Հետո 13-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հարուցյալ Քրիստոսի հենվողներից ուղված հորդորը, թե մտիկ տալու ենք հավատքի զորագլուխին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրված ուրախության փոխարեն խաչը հանձն առավ եւ ամոթը արհամարելով Աստծո աջ կողմը նստեց։ Այս հարուցյալ Հիսուսն է, որ մահվան ամոթը արհամարեց, իր հարության հաղթանակով մահին հաղթեց եւ այդ հաղթությամբ նաեւ հաղթող է անում բոլոր իրեն վստահողներին, թե անցյալի, թե ներկայի եւ թե ապագայում բոլոր Քրիստոսով փրկյալներին, որ ըստ հենց իր խոսքին եւ իր խոստման նրանցից մեկը անգամ պիտի չկորսվի եւ նրանց բոլորին ինքը պիտի պահի իր հարուցյալ ձեռքերի մեջ եւ նրա հարուցյալ ափից ոչ մեկը կարող է խլել նրանցից որևէ մեկին։ 6-րդ կետում առաքյալը շարունակում է իր խոսքը եւ 19-րդ համարում ասում է թե եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն մենք, որ Քրիստոսին ենք վստահել, մեր հույսը ու մեր վստահությունը միմիայն այս կյանքի համար է։ Այս կյանք ասելով առաքյալը ի մտի ունի մեր երկրավոր եւ ժամանակավոր վաղանցիկ կյանքը։ Բոլորս էլ շատ լավ իմանում ենք, որ մեր երկրավոր կյանքը մշտատև ու անեղծանելի կյանք չի, այլ ընդհակառակը, մեր բոլորիս կյանքը ժամանակավոր է եւ գնալով մեր կյանքի օրերը կարճանում են, վերջանում են եւ մենք ամեն օր անցկացնելիս մի օր ավելի մոտիկանում ենք մեր հավիտենականությանը ու դրանից առաջ մեր ֆիզիկական մահին։ Սրա հետ միատեղ նաեւ շատ լավ ենք իմանում, թե այս կյանքը եղծանելի է, այսինքն փչացող է։ Իր որակով հավիտենական որակ չունի։ Գնալով մեր մարմինները հյուծվում են, գնալով մեր տկարությունները շատանում են, գնալով մեր կյանքի եւ մարմնի որակը իջնում է։ Եթե չեք հավատում, հարցրեք ձեզանից շատ ավելի տարիք ունեցողներին եւ անմիջապես կհասկանաք, թե ինչ եմ ասում։ Նաեւ այս կյանքում, թեպետ մենք հաճախ վայելում ենք ուրախություն, լիություն, հագեցում, հրճվանք, զբոսանք, հաճույք, սակայն եւ այնպես նույն պահին այս կյանքը լեցուն է փորձանքներով, վշտերով, դժվարություններով, նեղություններով, ցավերով, տանջանքներով, չարչարանքներով, տեսակ անախորժ, ցավալի, տգեղ, տհաճ երևույթներով, մեղքերով եւ այսպիսի կացություններով։ Աստվածաշունչն ասում է Սաղմոս 90:10-ի մեջ, թե մեր տարիների օրերը 70 տարի են, եթե զորությունով 80 տարի լինեն, դեռ նրանց փառքը աշխատանք ու ցավ է, որովհետև նրանք շուտով են անցնում եւ մենք թրջում ենք։ Նաև Սաղմոս 2-ն ավելացնում է Սաղմոս 103-ի 15-րդ համարի մեջ, 103:15, թե մարդուս օրերը խոտի նման են, ինչպես դաշտի ծաղիկը, այնպես ծաղկում է, երբ որ քամին անցնում է նրա վրա, նա էլ չկա ու նրա տեղը այլևս չի ճանաչում նրան։ Եթե Քրիստոս հարություն առած չլիներ, ու տակավին մենք հուսայինք Քրիստոսին, այն ժամանակ մեր հույսը միայն այս կյանքի համար պիտի լիներ, որի ընթացքում մենք ապրում ենք այս երկրի վրա, որը թե կարճ է, թե ժամանակավոր է, թե վաղանցիկ է եւ դրա վերջավորությունն անգամ աշխատանք ու ցավ է։ Ինչ ապարդյուն, ունայմ, դատարկ, իզուր, հուսադրություն պիտի լիներ, եթե Քրիստոս հարություն առած չլիներ։ Եվ մենք էլ միայն այս կյանքի համար, որ վերջավորությունը մահ ու ցավ է, Քրիստոսի վրա դրած մեր հույսը միայն այս կյանքի համար ապրեինք որպես հավատացյալներ։ Սակայն Աստծո խոսքն ասում է 2 Կորինթացիս 5:1-ից սկսյալ. Գիտենք, որ եթե մեր վրանի երկրավոր շինվածքը քանդվի, ակնարկելով մեր մարմնին, Աստվածանից մի շինվածք ունենք, անձեռագործ, մի տուն, որ հավիտենական է երկնքումը։
Որովհետև Հիսուս հարություն առավ, ուրեմն կարդում ենք Տիտոս 2:13-ի մեջ. «Սպասենք այն երջանիկ հույսին եւ մեծ Աստծու եւ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառած հայտնվելուն, որ իր անձը մեզ համար տվավ, որպեսզի մեզ ամեն անօրենությունից ազատի եւ մաքրի եւ իրեն սեփական ժողովուրդ դարձնի բարի գործերի նախանձավոր»։ 7-րդ եւ վերջին կետում առաքյալն ասում է 19-րդ համարում, թե եթե Քրիստոս հարություն առած չլիներ, մենք ամեն մարդկանցից ավելի ողորմելի էինք։ Իրապես, որ Քրիստոսին հավատացողներս աշխարհի բոլոր մարդկանցից շատ ավելի ցավալի եւ շատ խիստ խղճալի վիճակ պիտի ունենայինք, եթե Քրիստոս մեռած մնացած լիներ։ Ողորմելի պիտի սեպվեինք, որովհետեւ մեր քարոզչությունը իզուր պիտի լիներ, մեր հավատքը ունայն պիտի լիներ, մենք որպես ստախոսներ պիտի հայտնվեինք ու պիտի խաբեինք թե մեզ, թե ուրիշներին եւ նաեւ պիտի շարունակեինք մնալ մեր մեղքերի եւ մեղսապնույթ վիճակում եւ մեր հանցապարտությունը պիտի մնար մեր վրա, նաեւ մեզանից առաջ մահացած Քրիստոսահավատները դժոխք գնացած պիտի լինեին եւ մեծ շատ հիասթափություն պիտի ապրեինք, երբ մենք էլ ավարտելով դժոխք հասնեինք եւ ապա այս կարճ եւ վաղանցիկ եւ ցավոտ կյանքի համար միայն Քրիստոսի պիտի վստահած լինեինք, ամեն տեսակ նեղություն, հալածանք, զրկանք պիտի կրեինք, հազար տեսակ զողություններ հանձն առնելով Քրիստոսի նման պիտի ծառայեինք, համբերեինք, սիրեինք, ներեինք, ուսուցանեինք, աշակերտեինք, զոհվեինք, ամենայն ինքնազսպումով մեղքի դեմ պայքարեինք, չարի եւ անբարոյականության դեմ օրնիպուն պատերազմ պիտի մղեինք, սրա նրա փրկության համար ցավ ու բեռնավորում պիտի կրեինք, լացով ու աղաչանքով Աստծուն խնդրեինք, որ նրանց էլ ողորմեր, փրկեր, եւ այս բոլորը կրելուց հետո բոլորի արդյունքը պիտի մնար մեռած, առանց Հիսուսի հարության, առանց մեր հարության, հավիտենապես ստրուկ ու ծառա մահվան տիրապետության տակ վերջինը դժոխք պիտի գնայինք։ Այսպիսի մի կյանքը չափազանց ողորմելի, սաստիկ ողբալի, խստիվ վատնված, անբացատրելի թշվառ կյանք պիտի լիներ ու դրա համար առաքյալն ասում է, եթե Հիսուս հարություն առած չլիներ, մենք ամեն մարդկանցից ավելի ողորմելի կամ ավելի թշվառ պիտի լինեինք։ Իսկ 30-րդ համարի մեջ առաքյալը հերքելով այս անհավատների ուսուցմունքը, հակադրելով նրանց, կտրուկ, շեշտակի, ուղիղ ձևով ասում է, բայց հիմա, այսինքն ճիշտ այս բոլորի հակառակը, բայց հիմա, փառք Աստծո, Աստծո խոսքի մեջ եղող բայցերի համար, որ հակադրում է բոլոր թշվառությունները, բոլոր չարչարանքները, բոլոր հիասթափությունները, բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներիցը, ինքը ննջեցյալների առաջինեկը եղավ, ուրեմն, որովհետև մարդով եղավ մահը եւ մարդով էլ մեռելների հարությունը, քանզի ինչպես Ադամով ամենքը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենքը կենդանանում են։ Ադամով Ադամի բոլոր ներկայացրած ժողովուրդն են մեռնում։ Եվ Ադամի ներկայացրած ժողովուրդը Ադամից սեռած բոլոր եւ յուրաքանչյուր մարդ արարածներն են։ Իսկ Քրիստոսի գլխավորության տակ եղած ու Քրիստոսով ներկայացրած ամենքը այդ նույն ամենքը չեն, ինչ որ Ադամի դաշնային գլխավորության տակ են, այլ այն խմբից այն անհատներն են, որոնք անցյալի հավիտենականությունից նախասահմանված աստվածային հրովարտակի եւ ընտրության համեմատ Սուրբ Հոգուց վերստին ծնված վստահում են հարուցյալ Քրիստոսին, դարձի են գալիս իրենց մեղավոր ու դատապարտյալ վիճակից ու մեղքերից եւ Աստծո հետ հաշտվելու համար վստահում են Հիսուսին եւ միայն Հիսուսին ու հավատում են նրան
հենվում են նրան, որ թեպետ, եթե մի օր էլ մեռնեն նրանք այս կյանքում ըստ մեռնող, թաղվող, հարուցյալ, թագադրյալ, թագավորող Հիսուսի խոսքին, նրանք հավատում են, որ նա ասաց. ես եմ հարությունը ու կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի կապրի էլ, ամեն ով որ կենդանի է ու ինձ է հավատում, հավիտյան չի մեռնել։ Սրանք են Քրիստոսի տակ ամենը, ոչ թե այն նույն ամենը, ինչ որ Ադամի տակ են։ Այս երկու ամենները նույն խմբակը չեն։ Հարուցյալ փրկչին Հիսուսին վստահողներս նրա հաղթական հարության շնորհիվ յոթնապատիկ օրհնված ենք, որովհետև նրանով փրկության ավետիսի մեր քարոզչությունը ունայն չի, որովհետև նա հարուցյալ է, նրա վրա ունեցած մեր հավատքը ունայն չի, ապա մենք ստախոսներ ու սուտ վկաներ չենք, Քրիստոսում ննջած եւ մեր նախնիկները չեն կորել, այլ ապահով են Հիսուսի հետ եւ Հիսուսի մեջ, եւ մեր հույսը միմիայն այս կյանքի վրա չի, այլ մեր երջանիկ հույսը հավիտենական կյանքի վրա է, որ Աստված տալիս է իր հարուցյալ որդվույն հավատացողներին եւ ասում է թե նա որ որդին ունի կյանքը ունի, նա որ որդին չունի, կյանքը չունի, եւ ապա մենք բոլոր մարդկանցից ոչ թե ամենաթշվառներն ենք, այլ ընդհակառակը, որովհետև Հիսուս հարություն է առել, մենք ամենաօրհնվածներն ենք, ամենաերանելիներն ենք, որովհետև այն Աստվածը, որ իր որդուն մեռելներից հարուցանեց, իր զորությամբ, նույն զորությամբ նաև պիտի հարուցանի ու իր առաջին պիտի կանգնեցնի մեզ որպես ուղարարներ, արտարացածներ, Աստծո հետ հաշտվածներ, Աստծո հետ որդեգրվածներ ու նրան փառավորողներ։ Ինչու՞։ Որովհետև հիմա Քրիստոս հարյավ իմերելոց, ուստի օրհնյալ է, յոթնապատիկ օրհնյալ, մեր հարուցյալ Տեր ու Թագավոր Հիսուս Քրիստոսի հաղթական հարությունը։ Տերը օրհնի իր պատգամը բոլորիս սրտերի մեջ, իր անունով, ամեն։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս, որ թեպետ դու քո որդիդ աշխարհ ուղարկեցիր, որ մեր նման մեղավորների մեղքերի տեղ, մեր փոխարեն, մեր մեղքերը մեզանից վերցնելու համար եւ իր ուղարար կյանքով մեզ ծածկելու համար ու պահելու համար, իր կյանքը զոհի, մեռնի, այն էլ խաչի վրա տանջանքով մեռնի, Տեր, թեպետ նա մեռավ, թեպետ նա խաչվեց, թեպետ նա թաղվեց գրքերի համեմատ, բայց նաև ով Տեր, քո հրովարտակովդ, քո աստվածային զորությանդ, նա հարյավ մեռելներից, մեղքի ու մահի վրա հաղթություն տարավ, նա եղավ Տեր Տերանց թագավոր թագավորած, նրան տվիր քահանիստ լինելու քո աջիդ, եւ նա հիմա թագավորում է մեր սրտերի կյանքերի վրա, որպես մեր թագավորը, որպես մեր Տերը, մենք այլևս մահվան ստրուկները չենք, մենք Քրիստոսի ստրուկներն ենք, այն էլ հարուցյալ Քրիստոսի ստրուկները, փառք ես Տեր Հիսուս, քո հարությանդ համար, քո հաղթական հարությանդ համար, ուրախությամբ ենք տոնում, յոթնապատիկ օրհնվածությամբ ենք տոնում, եւ հիշում ենք, որ Տեր դու ասեցիր, որ դու դարձյալ պիտի գաս, եւ մեզ պիտի առնես տանես այնտեղ, ուր որ դու ես հավիտյանս հավիտենից։ Այդ երջանիկ հույսով սպասում ենք, որ դու հայտնվես, մեր հարուցյալ Տերը, փառքը, պատիվը, զորությունը, միմիայն եւ միմիայն վայելը, երրակ ու մի մեր Աստծուն, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։